Ադրբեջանի համար ձեռնտու տարբերակ էր Լավրովյան պլանը։ Ինչ է համարել Լավրովյան պլան, այստեղ հարցը։ Լավրովյան պլան մեծ բովանդակություն է ասեմ, որ Արցախի հարցը արկախված մնում է։ Այն ինչ որ նոյեմբերի 9-ին շարադրված է, հա, այդ երակոմ։ Չէ, Արցախի հարցը արկախված մնում է, դա թողնում են հետոին։ Ռուսական զորքը մտնում է Արցախ, վերադարձում են այն տարածքները, որոնք նոյեմբերի 9-ին, այսինքն Ադրբեջանի համար ամենաձեռնտու, այնինչ ուզում էր Ադրբեջանը հրապարակել։ Ավելին ես հիմա այնինչ ուզում էր Մինսկի խմբից Ադրբեջանը։ Այո, եւ ինչի Մինսկի խումբը համաձայն չէր։ Մինսկի խումբը ով է հարցնող, Ադրբեջանը համաձայն չէր։ Ինչին։ Ադրբեջանը ինչու չէր համաձայնում իր համար այդ նպաստավոր տարբերակին։ Այդ նպաստավոր տարբերակը միայն մի եղանակով կարելի էր իրականացնել։ Ռուսական ճշմարտ։ Առաջինը պետք է հայկական կողմը մերժեր Մինսկի խմբի առաջարկները պաշտոնապես։ Երկրորդը պիտի լիներ պատերազմ, եւ երրորդը ռուսական զորքերը այդ պատրվակով պատերազմի պիտի մտնեին Արցախ առանց Ֆրանսիայի, ԱՄՆ-ի եւ ԵԱՀԿ-ի համաձայնության։ Ինչը եղավ 20 թվականին։ Ինչը եղավ 20 թվականին։ Այստեղ դուք գալիս եք բացահայտման հետեւյալ կարևոր հարցի՝ պատճառը պատերազմին։ Լավրովի պլանը իրականացնել առանց պատերազմի հնարավոր չէր, որովհետև նույնիսկ Հայաստանի եւ Ադրբեջանի համաձայնությունը այդ պլանի ենթադրում էր նաեւ համաձայնություն ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, եւ իրենք պիտի համաձայնություն տային ռուսական զորքերի տեղակայման։ Իհարկե, որը չէին տա։ Իհարկե ոչ Վաշինգտոն։ Իհարկե ոչ։ Այսինքն դրա համար պատերազմը դառնում էր անհրաժեշտություն, որպեսզի պատերազմը լինի պատրվակ առանց Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի հետ համաձայնեցման ռուսական զորքերը տեղակայել Արցախում։ Եվ մենք տեսանք արձագանքը։ Ֆրանսիան սկսեց սպառնել, որ կճանաչի Արցախի հանրապետությունը, ԱՄՆ-ն իր ինչ որ դիրքորոշումը հրապարակային մենք չենք կարող ասել ինչ է, բայց փորձեց իր վրա վերցնել ղեկը բանակցային գործընթացի, բայց այս դասավորության մեջ մի կարևոր հանգամանք պատերազմից անմիջապես հետո այն էր ըստիս, որ Ռուսաստանը ստիպված եղավ ասել, որ որևէ խաղաղ պայմանագիր ընդհանուր ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի հետ միասին չի կարող լինել առանց իրենց երեքի կոնսենսուային համաձայնության, այսինքն պիտի հաստատվի ԵԱՀԿ Մինսկի խմբի կողմից։ Դեկտեմբերի 2-ին էր արվել այդ հայտարարությունը։ Հետագայում գործընթացը իհարկե շարունակություն ստացավ եւ շարունակություն ինք ունի առ այսօր այս փաստաթղթերի հրապարակումը ինչու է կարեւոր։ Ոչ մի բան չի փոխվել միջազգային հանրության համար։ Տեղի ունեցած բոլոր գործողությունները, պատերազմը, շրջափակումը, հայերի էթնիկ զտումը Արցախում եւ այլն, իրենք չեն փոխում Արցախի կարգավիճակի հարցի էությունը, բովանդակությունը եւ խնդիրը չեն հանում օրակարգից։ Այդ խնդիրը շարունակում է մնալ եւ դրա պատճառով այսօր Ադրբեջանում գնում է եւ ռեպրեսիաների մեծ ալիք ընդդիմության դեմ, որովհետեւ հիմքում դա եք տեսնում։ Իհարկե, որովհետեւ տեսեք, Ադրբեջանի ղեկավարը այսօր իրեն խապված է զգում ինչով։ Ինքը գնաց կոռուպցիոն գործարքի Ռուսաստանի մյուսի հետ, որպեսզի հասնի ինչ-որ մի արդյունքին, որը որ ամրագրի իր հաղթանակը։ Ամրագրելը դա հիմա նույն վիճակում տեսնում ենք Վլադիմիր Պուտինը փորձում է ստանալ միջազգային ճանաչում Ուկրաինայի գրավյալ տարածքների։ Նույնը Ադրբեջանը առ այսօր չի ստացել միջազգային ճանաչում իր ուժով գրաված Արցախի նկատմամբ իշխանության հաստատմանը։ Եվ դա լուրջ խնդիր է, որովհետև եթե այդ խնդիրը բացահայտվի, Ալիևին հանրությունը հարց կտա, այսքան զոհեր եւ այսքան այսպես ասած կորուստներ մենք իզուր տեղը ունեցանք։ Դրա համար բավականին սուր է այդ ես որ ասացի արձագանքը դրսից դեռ չգիտենք, բայց հետ անդրադառնալով ներսի մեր իրավիճակին, այստեղ եւս հետաքրքիր կողմեր ունի փաստաթղթերի հրապարակված ցանկ։ Հասկանալի է, որ դա ամբողջական ցանկ չի։ Ասեք մի վարքյան հետո, ինչու դեռ չկա առաջին դեմքերի արձագանքը հրապարակված փաստաթղթ։ Իմ կարծիքով իրենք տարբեր պատճառներ ունեն, ինչի դա չեն արել, բայց արդեն առարկություն չունեն։ Չէ, իրենք հիմա իրավիճակը գնահատելու հետեւյալ, այսպես ասած, դասավորությունը առաջացավ։
Հայաստանի 4 քաղաքական գործիչների միջև։ Տեսեք ոնց էր կազմված հրապարակումը։ Հրապարակումը պարունակում էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև էր։ Իմաստ չուներ դա հրապարակել, որովհետև դա վաղուց հրապարակված բաներ էր։ Այնուամենայնիվ հրապարակումը սկսվում է այդ բանաձևերից։ Երկրորդը չկա Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման ժամանակահատվածին Մինսկի խմբի առաջարկները։ Չկա նաև Ռոբերտ Քոչարյանի ժամանակահատվածի ոչ, մինչև Քյուվեստը արված համատեղ պետության առաջարկը։ Իդեպ այդ առաջարկները հրապարակված են խորհրդարանի կողմից Հայաստանի, բայց կառավարությունը ներկայացնելով այս փաթեթը, հավանաբար դա էլ պիտի ներառի։ Կառավարությունը ասում է ինչ կա իմ խոհանոցում, դա էս հրապարակը։ Այն ինչ որ ինքը խորհրդարանի գրադարանում կա, դա չի համարում։ Չգիտեմ, բայց երրորդը նաև առաջարկում է կառավարությունն ասում է, դե եթե դուք ունեք, դուք հրապարակեք։ Երրորդը կունենան, չէ։ Դա հրապարակված է արդեն։ Չէ, այն ինչը չէ։ 97 թվականի առաջարկները, երկու առաջարկ 97 թվականի եւ մեկ առաջարկ Մինսկի խմբի 98 թվականի, դրանք հրապարակված են Հայաստանում, պաշտոնապես հրապարակված են խորհրդարանի կողմից, խորհրդարանի կայքում։ Առհասարակ դա առաջի պուբլիկատորը եղել է Վլադիմիր Կազիմիրովը, մասնակիցը համանախագահներից մեկը այդ գործընթացների։ Պաշտոնական փաստաթղթերի ցանկում հրապարակված է նաև մի փաստաթուղթ, որը պաշտոնական չի եւ որը ներկայացված է իբրև հայկական ժամանակ թերթում հրապարակված 2008 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի շտաբից փոխանցված պայմանագիր։ Ցանկացած մասնագետ միջազգային իրավունքի կարող է ասել, որ այդ հրապարակված փաստաթուղթը չի համապատասխանում ոչ կոնֆլիկտի հակամարտության տերմինոլոգիային, ոչ միջազգային իրավունքի կանոններին, ինչպես են այդպիսի փաստաթղթեր կազմվում եւ ինչ դրույթներ իրենք պարտադիր պետք է պարունակեն։ Այսինքն իսկությունը այդ մի փաստաթղթի լուրջ հարցական է եւ արձագանքը Ռոբերտ Քոչարյանի գրասենյակից հենց միանգամից եղավ դրա վերաբերյալ, որ սա այսպես ասած մանիպուլյացիա է, երբ որ մի քանի պաշտոնական փաստաթղթերի հետ հրապարակվում է ինչ որ մի հատ փաստաթուղթ, որը որ իրականում այդ փաստաթղթերի շարքից չի, նույնիսկ եթե համեմատել բանը լինգվիստիկան, հա, տեքստային, այսպես ասած, բովանդակությունը, տերմինոլոգիան ինքը տարբերվում է մնացած բոլոր։ Շատ լավ, Վարգին Անդրեաս։ Բայց նաև հրապարակված է մի փաստաթուղթ նամակ Սերժ Սարգսյանի Վլադիմիր Պուտինին, որը տեղի ունեցել ՊՊՑ գրավումից անմիջապես հետո, հա, 16 թվականին։ Այսինքն Հայաստանը այդ ժամանակ Հայաստանի իշխանությունը հասկացել է, որ բանալին Մոսկվայում։ Դե չէ, ՊՊՑ գնդի գրավումից հետո օգոստոսի 5-ին Սերժ Սարգսյանի այդ նամակը, որտեղ ինչ որ դիտողություններ են արված այդ առաջարկությանը, հա, 16 թվականի առաջարկություններին, բնականաբար առաջինը ուղիղ կապ ունի ՊՊՑ գնդի այդ իրադարձությունների հետ, ակնհայտ է դա։ Բանալին ոչ թե Մոսկվայում էր, այլ բանալին Երևանում այդ ՊՊՑ գնդում էր, էլի, այսպես ասեմ, գտնվում այդ նամակը ինչի ծնվեց եւ ինչ քաղաքական հետո փոփոխություններ եղան, կառավարություն փոխվեց եւ այլն, հիշում եք այդ ամեն ինչ։ Դա ի դեպ նաեւ պահանջներից մեկն էր։ Չէ՞։ Ապստամբների պահանջը դադարեցնել բանակցային գործընթացը եւ այլն եւ ծնվում է այդ նամակը, ինչու է այդ նամակը հրապարակվում։ Ընդ որում Նիկոլ Փաշինյանը դա նաեւ որոշակի ձևով ներկայացրեց որպես անոնս, որ այս նամակ հրապարակենք եւ հիմա տեսնում ենք Սերժ Սարգսյանի համախոհների արձագանքը, որոնք որ վերցնում են այդ հրապարակումը, այդ նամակը եւ ասում են տեսեք Սերժ Սարգսյանը ինչ տղա է, ինքը ինչ, այսպես ասած, ազգային դիրքերի
վրա էր կանգնած եւ այլն օրինակ էլի քաղաքական գործիչ այս Ռաշոտյանի վերջի այսպես ասած ելույթը տենց լսեցի մի փոքր այսինքն դա զենք է Նիկոլ Փաշինյանի կողմից պաս Սերժ Սարգսյանի կողմնակիցներին բարձրացնել Սերժ Սարգսյանի վարկանիշը այլ կերպ անհնար է այս ցանկը այլ այս պահի դրությամբ ձևով մտնում ենք դավադրապաշտական ես հարց եմ տալի եթե հրապարակվում է 5 հատ պաշտոնական փաստաթուղթ եւ մի հատ նամակ այսինքն կամ 10 հատ պաշտոնական փաստաթուղթ մի հատ կասկածելի ինձ ասում են վաղուց եք պետք է ավարտենք բանա ներքաղաքական խաղ է ներքաղաքական խաղը ինձ հուշեց իմ կարծիքն է եւ ես դրա մասին ասել եմ որ ընտրություններից ընդառաջ քաղաքացիական պայմանագիրը ընտրել է իր համար ով պիտի լինի իր անդիմությունը եւ դա հանրապետական կուսակցությունն է այս հրապարակումը պաս է կոպիտ ասած Սերժ Սարգսյանին իր բանը բարձրացնելու եւ հակադարձ էֆեկտ ունի Ռոբերտ Քոչարյանի դեմ այսինքն նպատակը նվազեցնելու է ապրել տեսնել բայց կարևոր խնդիրը ստեղ ինչու Նիկոլ Փաշինյանը համարում է որ այդ հրապարակումը իրեն վնաս չի պատճառի այստեղ կա նաեւ այդ հարցը որ Նիկոլ Փաշինյանը արդեն գնահատում է, որ ինքը այս հարցում արդեն կորցնելու բան չունի, էլեկտորալ են հատվածները, որոնք որ թեքվել են քաղաքացիական պայմանագրից արդեն հետ չես բերի, հիմա ինքը նոր էլեկտորատ է որոնում աղանդավորների եւ մյուսների, շրջանակում, այս եկեղեցու դեմ պայքարով եւ այլն։ Հավանաբար այստեղ ես նորից եմ ասում, այդ ներքին քաղաքական պահը եւ ցանկը վկայում են ում էին ուզում կառավարությունում վատ ում մասին ընդհանրապես մոռացել են Լևոն Տեր-Պետրոսյանի ում ուզում էին ներկայացնեին վատ լույսի ներքո եւ ում ուզում էին հնարավորություն տալ ռեյտինգը բարձրացնելու